Երբ որ սովորում էի 5 տարի սովորելուց հետո համալսարանում 5-րդ կուրսում մենք պետք է ընդունեինք պացիենտներ, չկարողացանք, քանի որ օնլայն էինք սովորում։ Բնական օկյանքին անցնելուն պես ես կարող եմ ընդունել ավելի շատ պացիենտներ, երբ պատրաստ ենք առողջության համար։ Մի քանի տարի է ինչ հեռուստատեսություն ունեմ։ Լոկդաունի շրջանում ես կյանքի բերումը վերադարձեմ անկավարժական ասպարեզ, հեռուստադպրոց նախագծի շրջանակներում դասընթացներ էի վարում, ուզում եմ անպայման պատրաստվել, ինչու, որովհետև ուզում եմ կոտրել վարակի մահաբեր շղթան, ուզում եմ փրկել իմ շրջապատին ու հարազատներին։ Քո թատրոնը, չէ՞ որ թատրոնն է իմ երկրորդ տունն, իմ մեծ ընտանիքով, առանց այս ամենի։ Սպասելով թե երբ կվերջանա այս համաճարակը եւ նորից անցես քո աշխատանքի, քո բեմի, քո գործի։ Լոկդաունի շրջանում հայկական թեմի համար ինձ թվում է ամենադժվարը դա ինքնամեկուսացումներ։ Անձնական բարդությունը այն էր, որ ես զրկված էի իմ ավանդական կանոնավոր կյանքով զբաղվելու հնարավորությունից։ Եկ պատվաստվենք մեր ապագայի համար։ Եկեք պատվաստվենք անվտանգության համար։ Եկ պատվաստվենք միմյանց համար։